Դե ինչ բարև բոլորին ժողովուրդ ջան, ձեր հետ եմ ես Արմանը ու Գորիկը։ Բարև ձեզ։ Այսօր կխաղանք Սամ Quantum RolePlay։ Ժողովուրդ ջան, բացվելա սերվերը։ Դե ինչ ժողովուրդ ջան, գնացինք։ Դե ինչպես ժողովուրդ ջան, տեսակ արդեն սերվերը բացվել է, արա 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 Ինչպես տեսակ ժողովուրդ ջան, սերվերը բացվել է, հիմա ես քեզ ցույց կտամ, այսը չաթը նայեք, ադմին սաստավը արդեն համարյա հավաքված է, սերվերում հենց հիմա խաղում են 35 հոգի, ու շատ լավ է ժողովուրդ, ընդե սախ լիդերներին համարյա, չէ, մի լիդեր ենք դրել, հեսա բինոզին ենք դրել, գետոս լեդը լովնա, ոչմ, ընդե սախ բագերը դզած է, սախ ինչ բագ կա կումայրիում, սախ այդ բագերը դզած է ժողովուրդ, կումայրիում ինչ բագ գիտեք, ստեղ այդ նույն բագերի չկա, մոդը ճիշտ է, նման է կումայրի մոդին, բայց կումայրի հենց սախ մոդը չի, ռուսենա, մոդը ռուսենա է նրա համար, որովհետև ժողովուրդ, ռուսերեն ավելի լավ է ու ոնց որ թարգմանելու ընթացքում ինչ-որ մի հատ սխտի բանից կարող է շատ մեծ բան դառնա, բագ դառնա, դրա համար չենք կպել դրան, համ է հայերեն շատ գեշ է նայվում, կոնկրետ մեզ դուր չի գալ, որ սաղ սերվերը հայերենը գրած, դրա համար, ա, եթե հայերեն շրիֆտ լիներ հաշ չկար կգրեինք խոսքի, բայց դե հիմա սենց չէ, ոչմ ժողովուրդ ջան, հա դու ասա ինչ ես ասում, եթե դուք դաժե ինչ-որ բագ էլ գտնեք, դիմեք ռեպորտով ադմինիստրատորներին եւ նրանք ձեզ կօգնեն, հա յութուբեր դառնալու համար այդտեղ կա, յութուբեր դառնալու համար պետք է մինիմում ալիք ունենա 500 բաժանորդ եւ ավել, ուժը ուժան լիքը բանա պետք է ունենա, չէ՞, լիքը դիտում ու ակտիվ է պետք, հաստատ խոսքի 500 պատպիշիկով, այն լցած պատպիշիկներով, ժողովուրդ ջան, խոսքի որ ամեն վիդեոն խոսքի 5 լայք հավքում, եթե ձեր ընկերներն են լայքում, դուք եք ասում որակեն, տենց ավ յութուբերների չենք վեկալում, համը վիդեոյի որակից է կախված, ժողովուրդ, ես քի վիդեոները ձեր կնայեմ, կասեմ դուք կարող եք մասնակցել մեր յութուբյան խումբին, թե ոչ, խոսքի տենց մի բան էլի, ժողովուրդ ջան, էսի արդեն իմ երբերորդ սերվերն է, որ ես բացում եմ, բայց ամենահաջողվածն է, ժողովուրդ, որովհետև այսքան վաղ իշքան բացել եմ, ոչ ակտիվ է եղել, ոչ է, բայց դե հիմա իմ YouTube-յան ալիքով որ գովազդեմ, հաստատ լիքը մարդ կմտնի, ժողովուրդ ջան, ոչմ սենց ասեմ, կումայրի մոդին շատ նման է, բայց կումայրի սաղ բագերը դզած է, կոնկրետ գետոյի հետ եմ, ես այդ գետոյի հետ եմ կապված, որ խոսքի ասենք գցենք կապտենք, պտի սկսենք, խոսքի ստե իշտում ենք ստե կապտ սկսենք, այն մի աշխարհի ծերում է խոսքի կապտը սկսում ժող, այտենց բաներ ստե չկա, որտես քսիրը տես սկսումը, դուելները դզած է ժողովուրդ ջան, աշխատանքները շատ մատչելի գները բանա տալի, փողա տալի, ինձ շատ լավն է ժողովուրդ սերվերը, այնենց որ եթե դուք իմ պատպիշիկներն եք ու խաղում եք կումայրի, ես իմ պատպիշիկներին ասում եկեք ստեղ խաղացեք ժողովուրդ, որովհետև կոնկրետ կումայրի սերվերը ես մեկե սո ուզացնենք ակտիվացրել, տենց սաղդ գիտեմ, որ եթե դուք իմ սամպեր պատպիշիկն եք, կումայրի եք խաղում, դրա համար ասում եմ, եթե դուք իմ պատպիշիկն եք, հելեք եկեք իմ սերվերում խաղացեք ժողովուրդ, որտեղ շատ հետաքրքիր բաներ է սպասվում մեր սերվերում, խաղարկություն է 50 օնլայնից հետո լինելու, ավտոփող, ընդ տարբեր բաներ, դե ժողովուրդ ջան, մերսի դիտման համար, ձեր հետ ես Արմանը, մեկ է Թոմին, նույն ինքը Գորը, բոլորիս տեսություն ժողովուրդ ջան, մի հատ ես տեսություն, լավ չլսվեց, տեսություն. Все.